Երբևէ մտածել եք, որ մեր իրապես սրտաբուխ ցանկություններն ու ամենանվիրական երազանքներն իրականանում են։ Հնարավոր է շատերը թակադարձեք, ասելով, որ դա ճիշտ չէ։ Դուք չեք մտածում վթարի հիվանդության մասին եւ չեք պատկերացնում, որ կլինեն առողջական լուրջ խնդիրներ կամ ասենք այլ վատ իրադարձություն եք ձեզ համար ուզել։ Կասեք, որ միշտ երազել եք առողջության, երջանկության եւ բարեկեցության մասին։ Շատերն իրենց անհաջողությունները կկապեն այսպես կոչված թուղթ ու գրի կամ այլ նմանատիպ երևույթների հետ։ Հնարավոր է, որ դուք չեք սխալվում։ Իսկ ինչ է իրականում թուղթ ու գիրը։ Թղթի վրա գրված գրություն, թե մտքերի էներգիայի ուղղությունը, որը գործի է դրվում որոշ մոգական բարերի ազդեցությամբ։ Ողջույն։ Այսօր կխոսենք խոսքի ուժի, մտքի էներգիայի, մոգական գրերի ազդեցության մասին եւ թե ինչպես կարելի է այս 3 կարևոր գործոնների համակցությամբ կյանքը փոխել դեպի լավը։ Խոսքը կարող է նույնիսկ սպանել, խոսքը կարող է բուժել։ Ամեն ինչ մեր գլխում է, եթե մենք մտածում ենք, որ դա կարող ենք անել, ուրեմն կարող ենք։ Խոսքի ուժով կարելի է հրամայել մարդուն ինչ որ ցանկանում ես։ Այն ինչ որ ասում ես կամ մտածում ես, դա պայման լինում է։ Այս աշխարհում եւ մեր կյանքում ամենը թուղթ ու գիր է։ 7 հանեց կգրում է, հաթաթում է 7 գույնի թելերով։ Ես հավատացում պետք է այս աշխարհը չի կանգնի։ Այլընտրանքային մասնագետները նաև մի շարք գիտնականներ ապացուցել են, որ թե հիվանդությունը, թե առողջությունը, հարստությունն ու աղքատությունը, հակառակ սեռի հետ հարաբերությունները, մերժված կամ սիրված լինելը, դրանք մեր մտքի արտացոլանքն են արտաքին միջավայրում։ Մենք գրում ենք այն ծրագիրը մեր, որով եւ ապրում ենք։ Պարզվում է, կան ենթագիտակցության հետ աշխատելու որոշակի տեխնիկաներ, որոնք գործում են հաջողակների կենցաղում։ Այսօր այդ գաղտնիքներին տիրապետում են սահմանափակ թվով մարդիկ։ Մենք կփորձենք բացահայտել դրանք եւ գուցե այդ ամենից հետո ձեր կյանքը եւս կտրուկ փոփոխություններ կրի։ Գույնզգույն ծաղիկներով շրջազգեստով այս աղջիկն արդեն 5 տարեկանում վստահում էր տիեզերքին, խոսում աստղերի եւ լուսնի հետ եւ հավատում էր, որ իր ցանկություններն անպայման իրականություն են դառնալու եւ որ նա հայտնի երկչուհի է դառնալու։ Շատ էի սիրում իմ սենյակում նստել պատուհանի գոքին, քաշել վարագույրը, որ ինձ ոչ ոք չտեսնի, հատկապես գիշերը, ու խոսել աստղերի հետ։ Լուրջ ու ստանում էի իմ բոլոր հարցերի պատասխանները։ Հիմա շատ եմ ափսոսում, որ կենցաղը, առօրյան մեր կյանքը մեզ հեռացնում է մեր մանկության աշխարից։ Շատ ցավալի է։ Կկարողանային արդյոք հարազատները մի քանի տարի հետո կանխատեսել համառ աղջկա ապագա կարիերան, որ 20 տարի անց հպարտանալու են նրանով, եւ նա փայլելու է բեմի վրա իր Հայաստան երգով։ Թող բացվի առավոտը թարմ, չէ՞։ Թող բացվի, արդեն ուզած չուզած վեր է գնում, լույս է տալիս, հույս է տալիս, բացվի առավոտը քեզ համար Հայաստան։ Իմ կարծիքով միտքը, խոսքը շատ կարևոր եւ մեծ ուժում են, ուժ ունեն, ու ես շատ եմ ուզում, որ վերջապես մեր ազգը, մեր հասարակությունը գիտակցի, որ այն վատ մտքերը, չարախոսությունները, մեկը մյուսի հանդեպ, դա միայն ցավ է բերում եւ միայն պարակտում եւ լավ տեղ չի տանում։ Վստահելով եւ հավատալով գերբնական զորեղ էներգիաներին, երկչուհին հենց նրանցից էլ խնդրեց կյանքի հաջողության բանալին։ Նա վստահ էր, որ տիեզերքը փաթեթավորում եւ անսայի տեսքով մեզ է վերադարձնում այն, ինչը հավատով հրամցնում ենք իրեն։ Կյանքը պայքար է եւ պիտի հասնել այն գաղափարին, որը տանում է դեպի վեր, դեպի լույսը, դեպի բարին։ Վանաձոր քաղաքից փոքրամարմին տղան մի անգամ իր դպրոցական տետրում գրել էր, որ մի օր անպայման աշխարհի չեմպիոն է դառնալու։ Ուսուցչուհին զարմացել էր, իսկ դասընկերները տարակուսել, ասելով, որ այդ հասակով չեմպիոնների մեջ նա չի կարող լինել։ Տեսում են ամեն ինչ մեջին նստում են շորեր փոխվելու բան, սրբիջ բան, մեծ էր լինում են։ Էսը փոքր էի շատ, փոքրամարմին էի շատ, ասում են քսած գալս է մեծ, ասում են եկավ, եկավ, ալամաշկայի չեմպիոն եկավ, որստեղ են։ Ասում են լավ, դե կտենաս։ Նա զուտ աշխարհի չեմպիոն պետք է լինեմ։ Մտքի ուժի գաղտնիքներին հմուտ տիրապետելով նա հստակ գիտեր հաղթանակին հասնելու բանաձևերը։ 10 տարեկանից սկսել է մարզվել օրական 10 ժամ, որովհետև վստահ էր, գիտեր, հավատում էր, որ երագույնը պետք է ծածանվի իր հաղթանակով։ Մնացել եմ աշխարհի չեմպիոն մոտ 10 տարի դառնալուց հետո։ Դա էլ պատմության մեջ շատ հարավելություն ունի, որովհետև շատ քիչ մարդիկ կան, որ կան այդպես երկար մնան աշխարհի չեմպիոն։ Ես մի գոտով չմնացել, տարբեր գոտիներով, աստակելով, քաշեր փոխելով,
10 տարի աշխարհի չեմպիոն եմ եղել։ Գավառական քաղաքի Սիսախկոտ այս աղջիկը դեռ մանկուց էր երազում գնալ մայրաքաղաք, ելույթ ունենալ ամենամեծ բեմերում բազմահազար հանդիսատեսի համար եւ հայտնի լինել։ Ես եւ եղբայրս միշտ երբ երեկոյան ժամերին դաշնամուր էր նվագում եւ ես երգում էի, մենք երազում ենք, եղբայրս ասում էր՝ «Լի, պատկերացնում ես, մենք գնանք համալիրում համեր կտանք, պատկերացնում ես, մենք մարզադաշտ մտնենք, ինչ որ մի երգով ելույթ ունենանք»։ Ես էլ ասում էի՝ «Կար, բայց ամեն ինչ հնարավոր է»։ Ու եղբայրս էլ շատ էսպես կայուն բնավորություն ուներ, միշտ ասում էր՝ «Մենք պիտի հասնենք դրան, մենք պիտի հասնենք»։ Իսկապես ինքը միշտ այդ արտահայտությունը արել է և մենք հասանք։ Տասնյոթամյա կշրջադարձային եղավ ապագա աշխարհի չեմպիոնի համար, երբ նա դեռ ուժերն էր փորձում մարմնամարզության մեջ։ Շատ փոքր տարիքից զբաղվել եմ ակրոբատիկայով։ Բավականին երկար ժամանակ, 5 տարեկանից, նույնիսկ 4 տարեկանից մինչև 17 տարեկան։ Հետո 17 տարեկանում, երբ թողեցի սպորտը, ես զգում էի, որ դեռ ավելին կարող եմ անել սպորտում, շատ էի սիրում։ Այնպես ստացվեց, իմ ընկերուհիներից մեկը, ակրոբատիկայով զբաղվող, արդեն հաճախում էր ծանրամարտի, երբ մի անգամ տեսա, որ ասեց ծանրամարտի է գնում, ճիշտ ասած շատ զարմացա, նախատեցի, որի համար ինձ մինչև հիմա չեմ էլ ներում, ես ասեցի, որ պետք չի գնալ, քանի որ այն շատ կոպիտ սպորտաձև է, ինչու է համար ընտրել, ինչ աղջկա հարիր սպորտաձև է, ոտենց լիքը քննադատություններ իրեն, բայց ասեց նա, արի մի հատ գնանք, պրոստը փորձի, տես ոնց կստացվի, այնքան որ գնացի իր հետ ու դա եղավ ինձ համար ճակատագրական։ Հասկանալով ու գիտակցելով, որ ավելին է ուզում, քան սովորական մարդը, դեռևս ակրոբատ, սակայն ապագայում աշխարհի չեմպիոնն առաջին անգամ մոտեցավ ծանրաձողին և փակելով աչքերը, պատկերացրեց, որ բարձրացնում է ծանրաձողը միջազգային հարթակներում և անպայման դառնալու է չեմպիոն։ Իմ առաջի Եվրոպայի մրցումներին ես դարձել եմ Եվրոպայի փոխ-չեմպիոն, երկրորդ մրցումներից արդեն Եվրոպայի չեմպիոն, իսկ երրորդ տարին արդեն աշխարհի չեմպիոն։ Ծանրամարտի աշխարհի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն և կրկնակի արծաթե մեդալակիր Հայաստանի Հանրապետության սպորտի վաստակավոր վարպետ Նազիկ Ավդալյանը մի օր բարձրաձայն կատակեց, չհասկանալով, որ նույնիսկ չարկատակները նյութականանալու սովորություն ունեն։ Ես մեծ վթար ունեցա իմ ողնաշարի կոտրվածքի վթարից 2 ամիս առաջ, որ ես մի այդպիսի խոսք ասեցի մայրիկիս ու իմ մի քանի ընկերների ընկերներով նստած էինք, ասի, ես չգիտեմ ինչի, ինձ թվում էր միշտ, որ ես պետք է, որ եթե մեծ վթարի ենթարկվեմ այդպես, պետք է իմ մեքենան շուռ գա և ես ողնաշարս կոտրեմ։ Հուսահատ, սակայն հավատով լեցուն Նազիկ Ավդալյանն այս անգամ առաջադրանք տվեց իր ուղեղին, որ եկել է այլ կերպ ապրելու ժամանակը։ Կամ այն որակներ, տեխնիկա, աշխատասիրություն և ամենակարևորը, հավատի ուժի շնորհիվ նա հաղթահարեց իրեն տրված փորձությունը և կրկին մոտեցավ ծանրաձողին։ Դա նրան հաջողվեց անսասան հավատքի, անկոտրում կամքի, լավատեսության և աշխատասիրության, և ինչպես Նազիկն է բազմիցս նշել, մտքի ուժի շնորհիվ։ Նրանք հավատում էին իրենց կարողություններին, իրենց կամքի ուժին և իրենց երազանքները տեսնելու տաղանդին, և դա նրանց հաջողվեց։ Այս մարդիկ իրենք իրենց չկասկածելով դեռ մանկության տարիներից բացահայտեցին տիեզերքի գլխավոր գաղտնիքը, հավատացին մտքի, խոսքի ուժին և գնացին իրենց իսկ գրած ճանապարով։ Այս աշխարհում ուզում ենք այդպես, թե ոչ, ամեն ինչ կենթանի է։ Մեր մտքերը նույնպես կենթանի են, և տիեզերքն ամրացնում է մեր մտքերը որպես էներգետիկ ազդակներ և խստորեն հետևում է դրանց իրականացմանը։ Հաջողություն, ճանաչում, համբավ, հարստություն, դժվար է հավատալ, բայց այս ամենը մարդկանց հասնում են նույնքան անսպասելի, որքան և կյանքի աղետները։ Բայց ինչու այդ դրականը հասանելի միայն որոշներին, մինչդեռ մյուսներն ունեն տարիների շարունակական ձգվող տանջալի կյանք։ Ամեն մի միտք, յուրաքանչյուր միտք, որ դուրս է գալիս կամ խոսք դուրս է գալիս մեր տարածքից, չի
հանհետանում։ Սա գնում է համապատասխան, այսպես ասած, քվանտային դաշտ, էներգոինֆորմացիոն դաշտ, որը երկրագնդի եւ ընդհանրապես տեզերքի շուրջ կազմված է արդեն, եւ այնտեղ համապատասխան քվանտային մասնիկների միջոցով հետադարձ կապ է ապահովում դեպի նորից ներքև։ Դժվարին ժամանակներ են։ Դժվար է լավ աշխատանք գտնել։ Դժվար է գումար խնայել որևէ նպատակի համար։ Շատերը նույնիսկ տուն չունեն, իսկ բնակարան գնելու համար ընդհանրապես խոսելն ավելորդ է։ Մարդն այս դժվարություններում դժվար կյանքի դժգոհություններ է հնչեցնում, սաստում կողակցին, հարազատներին, չարանում մարդկանց հանդեպ։ Շուրջն ամեն ինչ վատ է և ոչ այնպես, ինչպես ինքն է ցանկանում։ Տիեզերքը ձեզ է ուղում այն, ինչ դուք եք պատվիրել, այն է, դժվար ժամանակներ, դժվար է աշխատանքի տեղավորվել, բնակարան գնելն անհնար է, ամուսիններ և հարազատներ, նրանք անտանելի են և ամեն ինչ սխալ են անում։ Տիեզերքը սկուտեղի վրա ձեզ կներկայացնի մի կյանք, որը ծախողվեց, մտքի ուժով ցանկությունների իրականացումը, որի հեղինակը հենց դուք եք։ Եվ յուրաքանչյուր այդ միտքը, որ անգամ չարտահայտվեց խոսքի միջոցով, միևնույնը լսվում է վերևում, ինչպես ասին քվանտային մասնիկների մեծ համաստեղության մեջ, և յուրաքանչյուր միտք հետադարձ կապ է ունենում դեպի ներքև, դեպի այն մարդը, որը արտազատեց այդ միտքը, դրանից հետո գուցե նաև բառը։ Եվ եթե դա չար միտքեր, վատ միտքեր, ուրիշին վատ կամ դժգոհող կամ տխուր դեպրեսիայի մեջ, ապա դա շատ լուրջ ձևով անդրադարձ է ունենում թե ֆիզիկական առողջության, թե այդ կյանքի ճակատագրի հետ կապված, մարդու ճակատագրի հետ կապված գծի հետ։ Մայրս իր ամբողջ կյանքում չգիտես ինչու վախենում էր, ասենք, փողոց անցնելուց, և նա միշտ դա արտահայտում էր. Փողոցը զգուշ անցեք, այսպես արեք։ Մինչ եղբորս դեպքերը այդ փողոց անցնելը մեր մեջ շատ-շատ էր տպավորված եղբորս դեպքից հետո, երբ նա ոտքով փողոցներ անցնում և այդ չսպասված ու չարաբաստիկ դեպքը եղավ, դրանից հետո ես հասկացա, որ նաև ճակատագրին եմ իհարկե հավատում ես։ Մարդիկ կան, ովքեր նաև կարողանում են ճակատագիրը փոխել։ Պատկերացրեք այսպես, որ տիեզերքն ունի հսկայական գրադարան, և դուք կարող եք պատվիրել ցանկացած ծավալի հատոր։ Հետևաբար ձեր այսօրվա մտքերն ու զգացմունքները դեր է խաղում ձեր ապագայի անհրաժեշտ իրադարձությունների զարգացման գործում։ Շատ հաճախ մարդիկ թերագնահատում են իրենց ասածը, մոռանալով, որ յուրաքանչյուր բառ ունի ուժ և կախարդանք։ Մենք ամեն օր խոսում ու գրում ենք անսահման թվով բառեր, որոնք պարունակում են տարբեր էմոցիաներ։ Ինչ որ բան կարող է քեզ հունից հանել, անհաճո բառերի տարապ լինի, հետո հանգստանում ես, ներողություն խնդրում, շպարվում, շարունակում ապրել առօրյայով, բայց բառը չի կորչում, այն կաթիլ առ կաթիլ կուտակվում է ինչ որ տեղ և անպայման հետ է վերադառնում։ Սակայն ամենահզոր կախարդանքն ու ուժը թերևս երթումների, խոստումների և ցանկությունների մեջ է, որոնք դուք բարձրաձայնել եք ուրիշներին։ Բոլոր կրոնական գրություններում ասված է՝ մի երթվիր, որ խոսքովդ կարդարանաս, նույն խոսքերովդ էլ կդատապարտվես։ Ձեր խոսքի ուժը չի վերանում այն արտաբերելուց հետո, այդ էներգիան օդում կախված չէ։ Դրա միայն մի փոքր մասն է խոնավեցնում տարածության ձայնային ալիքները, մնացածն անշուշտ շարունակում է աշխատել ձեր կամ մեկ ուրիշի էներգիայի մեջ, և վերջապես էներգիան վերադառնում է։ Հազարամյակներ ի վեր ցանկացած մոգի կախարդական զինանոցի ամենակարևոր բաղադրիչը խոսքն է։ Հաղոտքները, կախարդանքները, մանթրաները, օրհներքերը և մոգական և կրոնական առեղծվածային պրակտիկայի այլ տարեր նույնպես հիմնված են խոսքի զորության վրա։ Այսպիսով, օրինակ ըստ հնդկական դիցաբանության, ամբողջ աշխարհը ծնվել է Աում վանկից, որն արտասանվում է Բրահմա աստծո կողմից, և հետևաբար գոյություն ունեցող ամեն ինչ առաջին, սկզբնական թրթիռի արդյունք է։ Եթե մարդը բարձրաձայն կրկնում է Աում բառը, տեսեք, մի հատ ես փորձեմ կրկնեմ, էլի, որ պարզ լինի, տեսնում եք, թրթիռները գնալով փոխվում են, սկսվում է Ա-ից, հետո Օ, հետո Ու, հետո Մ,
Եվ եթե ուշադիր մարդը կրկնի այդ բառը, սուրբ բառը, եւ ուշադրությունը հրավերի ներքևի չակրաներից, չակրաները էներգետիկական կենտրոններ են մարդու մարմնի վրա գտնվող, եթե այից սկսի ներքևի չակրաներից եւ բարձանա սրտի չակրայով, օյով, ումով եւ նյով, այդպես ստացվում է, որ այսպես ասած մերսում է մարդու չակրաների ներքին էներգետիկ դաշտի մերսում է կատարվում։ Տիեզերքի ծնունդը նկարագրող գրեթե բոլոր առեղծվածային ուսմունքներն անշուշտ կապում են խոսքի հետ։ Հին կտակարանում նույնպես ասվում է, որ Աստված ամեն ինչ արարեց իր խոսքով։ Սկզբում բանն էր և բանն Աստծո մոտ էր։ Ամեն ինչ նրա միջոցով է գոյացել, և առանց նրա ոչինչ չի առաջացել։ Նրա մեջ էր կյանքը, և կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը փայլում է խավարի մեջ, և խավարը չգրկեց նրան։ Խոսքի տոհմաբանությունը վարում էին նաև եգիպտացիները։ Ըստ նրանց դիցաբանության, պտահ Աստվածը նույնպես բարերի արտասանության միջոցով է ստեղծել աշխարհն ու աստվածներին։ Հայտնի եգիպտագետ Ուոլիս Բայջը նշում է, որ եգիպտացի քահանաները նշանակություն էին տալիս ոչ միայն բուն բարերին առոգանությանը, այլ նաև այն պայմաններին, որոնցում դրանք արտասանվում էին։ Ի դեպ, կա քրիստոնեական լեգենդ, որն ասում է, որ Սատանան չի կարող ընկալել միտքը, քանի դեռ այն խոսքով չի արտահայտվել։ Հետևաբար միայն բարի մտքերն են հակված նյութականանալու, իսկ վատ մտքերը միայն այն դեպքում, երբ խոսքի են վերածվում։ Ես հենց ինձ արդեն բռնացնում եմ վատ մտքի վրա, ես մի հատ անմիջապես ասում եմ, բայց ինչի պիտի լինի, ոչ, դա այդպես չի լինելու, ինքսի մեջ անընդհատ արդեն սկսում եմ այդ թեմայի հետ կապված լավը մտածել, և ես հասկանում եմ, որ իսկապես ամեն ինչ մտքի հետ կապ ունի։ Միտքը մարդու առաջնային բանն է։ Խնակույս ժամանակներից մարդիկ գիտեին, որ խոսքն օժտված է խորհրդավոր աստվածային զորությամբ և ըստ էության նրա մարմնացումն է։ Հետևաբար բոլոր կախարդական ավանդույթներն ու դպրոցներն օգտագործում են խոսքն իրենց մոգական ծեսերում և առօրյա գործողություններում։ Արևմտյան մոգության մեջ մեծ նշանակություն ունի բառը, աղոթքներ, կախարդանքներ, սուրբ տեքստեր և աստվածների, դևերի և հոգիների անուններ, իսկ դրանք հատուկ անուններ են։ Կարելի ասել, որ իրականում ողջ մոգությունը ոչ այլ ինչ է, քան խոսքի բացվածքը դեպի արտաքին։ Ոչ մի ծես, ոչ մի արարողություն ամբողջական չէ առանց խոսքի արտասանության։ Բոլոր ավանդույթների և մշակույթների մոգերը խոսքն օգտագործել են տիեզերքը մաքրելու և աստվածներին ու հոգիներին կանչելու, դևերից ու հոգևոր կատարելությունից պաշտպանվելու, բժշկելու և իհարկե սև մոգության ժողովրդական լեզվով ասած թուղթ ու գրի կատարման լիարժեքության ժամանակ։ Իսկ ինչ է այսպես կոչված թուղթ ու գիրը, և ինչ ընդհանուր եզրեր ունի այն խոսքի էներգիայի հետ։ Ով կառուցում է թուղթ ու գիրը, նա ինչ որ ճանապարհով հաղորդագրություն է ուղարկում թուղթու գրի ազդեցության տիրոջը, որպիսի այս մարդը կամ այս անհատը կամ այս ընտանիքը սկսի հույզեր։ Յոթ անեծք գրում է, սովորաբար անձին և անձի ընտանիքին վերաբերվող, փաթաթում է յոթ գույնի թելերով, յոթ գույնի թելերը խորհրդանշում են մարդու կյանքի յոթ կարևորագույն ոլորտները. առողջություն, հարստություն, հոգին, անձնական կյանքը և այլն, ու դա մի տեղ խցկում են։ Այդ ինքը անպայման հատուցում է դա անողը, այդ էներգիան սկսում է տարածվել։ Մեզ համար մեկ հայհոյանքի և մեկ անեծքի դիմաց հնագույն էպիսի կարգ ենք ունել, ազգագրական ունեցել, ազգագրական նյութերում կա, անիծողը յոթը օժնյանք էր բաժանում յոթը տարբեր տան նվերնել հետը։ Այդ բացական խոսքերը և այդ բացական գիրը միայն գործում է սոսկալի վտանգավոր հույզերի պարագայում։ Երբ որ մարդ իմանում է, որ իր տանը թուղթ ու գիր կա, նա սկսում է վախենալ։ Վախի թրթրանքները ներքին օրգանների շատ ցածր են, մինչև 1 հերց։ Եվ դա բերում է այդ թուղթ ու գրի իրագործման մեխանիզմին։ Մոգության մեջ նշանակալի դեր է խաղացել ոչ միայն խոսակցական խոսքը, այլև գրված, փորագրված բառը ցանկացած նյութի վրա։ Օրինակ, արևմտյան մոգության կամ արաբական օկուլտիզմի մեջ կախարդական բառերը գրված թղթի վրա ճիշտ էին աշխատում։
Մոգության մեջ օգտագործվող այդպիսի մոգական բառերը ներառում են եբրայերեն, չինարեն, ռունիկ եւ մի քանի այլ այբուբեններ։ Մոգական խոսքեր միջորս կիրառում են նաեւ սլավոնական ազգերը, որոնք վարպետների կողմից օգտագործվում են որպես գաղտնաբառեր։ Այսպիսով նրանք կարողանում են հասկանալ միմյանց գիտելիքների ու հմտությունների մակարդակը։ Սլավոնական մանտրաները սլավոնական հոգևոր ավանդույթի անհայտ կողմն են։ Այսուր փնչյունները օգնում են հասնել նպատակին, դիմել բնության ուժերին ու աստվածներին և խնդրել նրանցից օգնություն ու պաշտպանություն։ Տղան կամ քարանում է, քնում, ծիծաղում, բղավում, արտասվում, մոգական բարերի մեկ այլ խումբ կարող է ազդել նույնիսկ մարդու ֆիզիկական վիճակի վրա։ Նա կարող է որոշ ժամանակ քարանալ, քնել հրամանով կամ կատարել այս կամ այն գործողությունը։ Կան բարեր, որոնք ազդում են մարդու հոգեկանի վրա, կարող են ստիպել նրան խոսել բացառապես ճշմարտությունը, պարզել գաղտնի ցանկությունները կամ ազդել հուզական վիճակի վրա, ստիպելով նրան լաց լինել կամ ծիծաղել։ Սկսում ես լաց լինել, 1, 2, 3, լաց ես լինում բարձրաձայն, Հիմա քո խաղալիքը քեզ տվեցին, դու ուրախանում ես, Մոգական խոսքը կարող է օգնել հաջողության հասնել ձեզ համար կարևոր բիզնեսում, հասնել ձեր ընտրած մարդու սիրուն կամ հանգեցնել ֆինանսական օգուտների։ Սակայն կան նաև ոչ թե արարման, այլ դեպի կործանում տանող բարակապակցություններ, որոնք բարձրաձայն արտաբերելով լցվում են կործանարար էներգիայով և կարող են վնասել մարդու առողջությանը, նույնիսկ սպանել նրան։ Նմանատիպ մանտրաներ կան նաև հայկական դիցաբանության մեջ։ Մի այսպիսի ժողովրդական իմաստություն ունենք. չար խոսք լսի, թող ու փախի։ Եվ խոսքի զորությունը, խոսքի ուժը անգամ բարի և տարի, այնքան զորեղ է, որ վստահաբար կարող ենք ասել, աշխարհի գլխավոր իրադարձությունները տեղի ունեցել խոսքի ուժին ու զորությանը տիրապետող մարդկանց կամ մարդկանց խմբերի կողմից։ Մեր օրերում մեծապես, եթե խոսենք մեր մասին, հայ ժողովրդի մի հատվածը մոռացել է, հերիք չի, արդեն կարելի ասել ոտնատակ է տալիս խոսքի ուժը։ Մեր ազգային էպոսը առնվազն փոխանցում է թե անեցքի, թե օժնանքի զորության մասին ահռելի տեղեկություն, հենց ինքը Սասունցի Դավիթը, թերևս ամենամեծ ջոչերից մեկը, ինքն իրեն և անիծում է, և ինքն իրեն օժնում է, որ ջրով փորձում է պողպատեսյունը կտրելու չի ստացվում, ասում է աչքեր դուք կուրանաք, ձեռքեր դուք չորանաք, պատմողն էլ ասում է այն ժամանակ մարդիկ արդար էին, ասածը տեղում լինում էր, Դավթի աչքերը կուրանում են, ձեռքերը չորանում են, քամի է բարձրանում և սյունը ընկնում է, այսինքն ինքը կտրել է իրականում, ձին նշան է տալիս Քուրքիկ Ջալալին, Դավիթն ինքն իրեն օշնում է, աչքեր դուք տեսնեք, ձեռքեր դուք դալարեք և վերադառնում է նախորդ վիճակին մի բան էլ ավելի։ Բացասական մտքերն ու չարության էներգիան հասնելով դրանց հասիա տիրոջը ճեղքում է նրանց կենսադաշտի պաշտպանիչ շերտը։ Սա իր հերթին խաթարում է ողջ օրգանիզմի էներգետիկ հավասարակշռությունը, առաջացնելով տարբեր հիվանդություններ ու բազմաթիվ անախորժություններ։ Պաշտպանիչ աուրայի անցքերի միջով ամբողջ կենսական էներգիան հեռանում է և բացասական ազդեցության ենթակա անձը թուլանում է։ Սակայն կա մի կարևոր հանգամանք. նույնիսկ սև մոգությունը ներգործում է մարդուն միայն այն դեպքում, երբ հասցեատերը հավատում և նշանակություն է տալիս վերջինիս։ Միկին սոսկալի վեճի պարագայում ասել է հետևյալ խոսքերը իր սկեսրոջը. «Ես քեզ չեմ ուզում լսել»։ Հենց այս տեսակ հույզերով հասկանում են, չէ՞, այս մարդիկ հաճախ այդպես են ասում. «Ես քեզ չեմ ուզում լսել»։ Երկու օր հետո լսողական համակարգը ջնջվում է։ Նրա լսողությունը մոտ 80%-ով վերացավ։ Հասկանում եք, ինքն է պատվեր է տալիս այս խոսքերը, այս հուզական էությունը ինքնին պատվեր է տիեզերքին, որ ես անպայման ուզում եմ, որ սա տեղի ունենա։ Մեր խոսքերն ու մտքերն ուղղակիորեն ազդում են մեր և մեր կյանքի իրադարձությունների ընթացքի վրա։ Միտքը մեծ մագնիս է։ Հետևաբար մեր վախերն են գրավում իրավիճակները։ Այն ամեն ինչի մասին մտածում կամ խոսում ենք, վաղ թե ուշ իրագործվում է։ Հենց որ մարդը իմանում է այդ մասին, նրանում սկսում են ծնվել հույզեր, վախի, անհանգստության։ Այս հույզերը սնում են տվյալ
թուղթուգրի իրագործման ճանապարհը։ Բրսկամարտի աշխարհի բացարձակ չեմպիոն Կոստանտին Սյունն իր ողջ կարիերայի ընթացքում պահպանել է մոտ 300 հաղթանակ։ Եվ մի հարցազրույցի ժամանակ նա բացահայտում էր գաղտնիքը։ Պարզվում է, հայտնի բրսկամարտիկը դահլիճում ոչ միայն մարզվել է, այլ թղթի վրա գրի է առել յուրաքանչյուր շարժումն ու հարվածը։ Նրանք, ովքեր շփվել են Ռոնալդ Ռեյգանի հետ նրա նախագահության 8 տարիների ընթացքում, գիտեին, որ վերջինս օրագիր էր պահում։ Վիթխարի նոթատետր 8.5 11 դյում չափով կաշվե պատյանով։ Նախագահ նորագիրն իր հետ վերցնում էր ամենուր, որտեղ նա հաճախ էր գրառումներ անում։ 8 տարի շարունակ Ռեյգան իր նոթատետրում ոչ միայն վերլուծել է անցած օրվա իրադարձությունները, այլև նպատակներ է դրել մոտ ապագայի համար։ Որպեսզի ցանկությունը իրականանա, կա մի հնագույն տեխնիկա։ Գրել է սպիտակ մաքուր թղթի վրա, չմոռանալով կարևորի մասին. Այն պետք է ճիշտ ձևակերպված լինի։ Եվ քանի որ դիեզերքն ավելի կարևոր գործեր ունի, քան մեր գլուխկոտրուկները լուծելը, ապա ձեր ցանկությունները ձևակերպեք ներկա ժամանակով առանց ոչ և առանց մասնիկների։ Օրինակ, ես ստանում եմ իմ երազանքների աշխատանքը, ես հանդիպում եմ իմ սիրելիին, ես հանգստանում եմ աշխարի ամենահրաշալի երկրում, ես կատարյալ առողջ եմ, ես երջանիկ եմ և այլն։ Գրելուց անմիջապես հետո խնամքով ծալում եք այն և դնում պահրանում, մոռանալով նրա մասին։ Թղթի վրա կարող ենք գրի առնել ցանկացած ձեր ցանկությունը։ Եթե ցանկությունը մեկ այլ անձի համար է, ապա դա արվում է հետևյալ կերպ։ Օրինակ, ձեր ամուսինն անընդհատ վիճում և բարկացնում է ձեզ, և դուք ցանկանում եք փոխել իրավիճակը։ Այս դեպքում պետք չէ ցանկություն հայտնել, օրինակ, ես ուզում եմ, որ իմ ամուսինը դառնա լավը օրինակելի։ Սա տիեզերքի կողմից կդիտվի որպես նրա իրավունքների ոտնահարում և ձեր եսասիրության դրսևորում։ Սա մատնանշվում է «ուզում եմ» արտահայտությամբ։ Փոխարենը պետք է ձևակերպել այսպես. «Ես բարեկիրթ տղամարդու երջանիկ կինն եմ»։ Այս դեպքում տիեզերքը կկատարի ձեր ցանկությունը դարձնելով ձեզ իսկապես երջանիկ կին։ Ստեղծեք ձեր երազանքների ուղեցույց, նաև կարող է լինել նաև հասարակ ալբոմ։ Սկսեք պատկերազարդել այն լուսանկարներով ու ամսագրերից գրառումներով, օգտագործելով պատկերներ, գրառումներ և սիմվոլներ։ Առավելագույնս խորհրդանշական դարձրեք ձեր ցանկությունը, նպատակները և կենտրոնացեք դրանց իրականացման վրա։ Վիզուալիզացիան ավելի պարզ է դարձնում մեր բոլոր պատկերացումներն ապագայի համար։ Մեթոդը բացատրվում է նույնիսկ հոգեբանների կողմից։ Բանն այն է, որ երբ մարդը հստակ պատկերացնում է, թե ինչի մասին է երազում, նա հստակ պատկերացնում է իր ցանկությունը։ Անընդհատ սկսում է մտածել այդ մասին, իսկ դա մեծ խթան է վերջինիս իրականացման համար։ Հետևելով այս գաղափարին կնկատեք, թե ինչպես է ձեր շրջապատող աշխարհը սկսում փոխվել, և սպասեք, թե ինչ կլինի վաղը։ Վերածրագրավորեք ձեր մտքի համակարգը, որպեսզի այն ձեզ տանի այլ նպատակակետ։ Եթե դուք փորձում եք, փորձեք անում ձեր երազանքը ի կատարածել և դա գրանցում եք դրա հավանականություն իրականացման մի քանի անգամ ավելի ուժեղանումը, որովհետև ձեր գրանցածը տեսնում է տեսերքը, կոդավորված տեսքով, մեկ, երկրորդը ձեր մտքերն են ավելի հավաքված լինում և ավելի լակոնիկ, ավելի ճիշտ գրագետ է շարադրված լինում ձեր ուզածը, երազանքներն ու և ցանկությունները, եթե դա ի բարօրություն ձեզ է, միշտ տիեզերքը պատրաստ է արժանի և իրեն ծառայող ու իրեն համահունչ, իրեն հետ համահունչ ապրող մարդկանց համար իրականացնել։ Մենք մեր շուրջը չենք կարողանում տեսնել շատ բաներ, բայց միևնույն ժամանակ վստահ ենք դրանց գոյության փաստին։ Եվ այս համոզմունքը չեք ընկալում որպես ֆանտաստիկ գաղափար։ Եվ հարցն այն է, թե ինչու են մարդկանց մեծ մասը հրաժարվում հավատալ, որ միտքը նույնպես կարող է անտեսանելի թրթիռներ և հաճախականություններ արձակել։ Ես Ջավահիր Եղիկյանն եմ, ես կամ բարեգործական նախագծի հեղինակ, սցենարիստ, պրոդյուսերը։ Նախագիծ, որի նպատակն է իրականացնել կարիքավոր երեխաների երազանքները։ Մենք աշխատում ենք մանկատների, գիշերօթիկների, խնամքի կենտրոնների հետ, ինչպես նաև կուր երեխաների հետ, նաև անապահով ընտանիքներում ապրող երեխաների հետ։ Նախագծի նպատակն է իրականացնել այս օրինակ երեխաների երազանքները։ Դա էլ իմ երազանքն էր, որ կարողանայի իրականացնել այս օրինակ երեխաների երազանքները։ Ես հավատացի իմ երազանքին, հավատացի իմ խոսքի ուժին, և ես արդեն պատկերացնում էի, որ դա իրական է լինելու։ Այսինքն այն, ինչ դու պատկերացնում ես, որ դու դրա մեջ ես, դա անպայման պետք է լինի, որովհետև դու նախապես արդեն տեսնում ես այն, ինչի մեջ շուտով պիտի հայտնվես։ Ես դա արեցի։ Ես միշտ ներքուստ զգացել եմ, որ ես սովորական տղայի հետ չեմ ամուսնանալու։
Ես դա միշտ զգացել եմ, որ իմ ամուսինը չպիտի լինի սովորական մեկը։ Ոչ թե ես դա ուզել եմ, ես դա չեմ ուզել, որովհետև ես ուզել եմ ուղղակի, որ իմ կողքի տղամարդը լինի սիրող, գնահատող, հարգող տղամարդ։ Ինձ բացարձակ չէր հետաքրքրում այս ամենի պատմության հակառակ կողմը։ Բայց եղավ այնպես, որ եղավ երկուսը մեկ տեղում։ Եվ եղավ սիրող, գնահատող, հարգող տղամարդ, եւ իհարկե աշխարհը հրճակ Վիկ Դարչինյան։ Մենք ընդունում ենք, որ կան անտեսանելի հաճախականություններ, որոնք արտանետվում են տարբեր աղբյուրներից, որոնք անցնում են մեր միջով, բայց ինչու չենք ընդունում կամ դժվարությամբ ենք ընդունում, որ մեր միջով կարող են անցնել մարդկային անտեսանելի էներգիաները, գիտակցելով, որ ուղեղը կարող է ազդել իրադարձությունների եւ մեզ շրջապատող աշխարհի վրա։ Ասեմ, որ մտքի ուժով կարելի է, ինչպես այդպեսի ասած ֆասկա, չէ, ժողովրդի մեջ կարելի է սարը շուրտալ, հա, սարը շարժել, հա, եւ դա հնուց եկած ուրեմն միտք է, եւ դա սխալ չէ, եւ մտքի ուժով հնարավոր է տարբեր տեսակի առարկաներ շարժել, որը ես շուտով հիմա կներկայացնեմ ձեզ։ Սա ուրեմն ձեր աշխատողների ագնոսներից է, նկարահանող խմբի, այն ինչ որ ներկայացվում է, այն կոչվում է տելեկինես։ Տելեկինես։ Ես կփորձեմ հիմա այն ձեզ ներկայացնել։ Վարդան Ամիրյանը, լինելով մոգ, աչպարար, նաև վաղուց բացահայտել է մտքի էներգիայի ուժը։ Նա, լինելով հայտնի էքստրասենս Իգնատենկոյի աշակերտը, ոչ միայն հավատում է, այլ գիտի, վստահ է, որ միտքն ունի էներգիա, որ կարելի է օգտագործել եւ վերահսկել, ինչպես նաեւ տիրապետել եւ ձևավորել այդ անտեսանելի ուժերը ձեր պատվերը կատարելու համար։ Եվ երբ սկսեք անել դա, հավատալ ձեր իսկ մտքի զորությանը, ապա նոր գիտակցությունը կդառնա ձեր իրականությունը։ Եթե ուշադրություն դարձնենք տան վրա, ապա կտեսնենք, որ այն իրական է։ Դուք կարող եք դիպչել մուտքի դռանը, անգամ զգալ դրա հոտը, եւ կտեսնեք, որ այն իրապես երաչափ ֆիզիկական օբյեկտ է։ Սակայն եթե ետ տանք ժամանակը, միջ դրա կառուցումը, ապա կտեսնենք, որ այն արդյունքն է ինչ որ մեկի մտքի, եւ այսպիսի սկիզբ ունի շուրջդ ամեն ինչ։ Եթե միտքը կապվում է խոսքի հետ, տալիս է ուժ, էներգիա է տալիս խոսքին։ Միտքը կապվում է գրի հետ, գրին է ուժ տալիս, խոսք տալիս։ Միտքը կապվում է ինչ-որ որևէ առարկայի հետ, ուժը տալիս այդ առարկային։ Այդ միտքը ներծծվում է այդ առարկայի մեջ։ Ինչպես ասենք, բոլորս գիտենք, ինչպես են ջուրը լիցքավորում, հետո օգտագործում, չէ՞, բարի, սիրով կամ եւ այլ բան։ Նույն ցանկացած առարկա կարող է լիցքավորվել նման մտքի էներգիայով։ Նայես թե ինչպիսի միտք է։ Եվ այդ դեպքում մենք նորից կպերքը շատ պետք է զգուշենք մեր մտքի, որտեղ մեր միտքը մտնում է, ներթափանցում է տարբեր էներգիաների մեջ, տարբեր առարկաների մեջ։ Մտքերը նյութական են, մեր մտքերը նուրբ նյութական էներգիայի թմբուկներ են։ Արևմուտքում որոշ գիտական լաբորատորիաներ մշակել են հատուկ սարքավորումներ եւ սովորել, թե ինչպես լուսանկարել մարդու մտքի ձևերը։ Այս ուսումնասիրությունների համաձայն յուրաքանչյուր միտք ունի իր ձևն ու գույնը։ Իսկ իոնոսֆերան էլ էլեկտրական լիցքավորված մասնիկների շերտ է, որը շրջապատում է մոլորակը։ Այս շերտը կլանում է խոսքի, մտքի ռադիոալիքները եւ լիցքավորվում դրանցով եւ ժամանակի ընթացքում հետադարձում մեր շուրջը, ստեղծելով այն իրականությունը, որը պատվիրել ենք մենք։ Եթե գծագրողը տուն է նախագծում, ապա նա պետք է պատկերացում ունենա, թե ինչպիսին է լինելու այն։ Այս տեսակ վիզուալիզացիան էզոթերիկ չի համարվում։ Սակայն եթե պատկերացնում եք, թե ինչպես կարող եք ինչ-որ մեկին ստիպել սիրահարվել ձեզ, ապա շատերը կարծում են, որ դուք ներգրավված եք օկուլտիզմի մեջ։ Ցիծաղելի է, որ երբ նկարիչն օգտագործում է վիզուալիզացիա իր ստեղծագործության մեջ, մարմնավորելու այն, ինչ տեսնում է, զգում է, ապա դա կոչվում է աստծո պարգև։ Իսկ եթե ինչ-որ մեկը ներկայացնում է այլ իրականություն, նպատակ ունենալով այն ներգրավել իր կյանք, ապա նրան կարելի է անվանել օկուլտիստ, կախարդ կամ սատանայի ծառա։ Ամեն ինչ կախված է երևույթն ընկալելու ձեր տեսանկյունից։ Ձեր միտքը կարող է ենթարկվել ձեզ և անել այն, ինչ ցանկանում եք։ Եթե ինչ-որ բան եք տեսնում ձեր երևակայության մեջ, ապա ձեր բարձրագույն եսը կիջնի և կդրսևորի այն ձեզ համար։ Եթե դուք մտածում եք, որ մշտապես հայտնվում եք անարդար իրավիճակների մեջ, ապա ձեր բարձրագույն եսը կդրսևորի այն եւ այդպիսի իրավիճակները շարունակական կլինեն ձեզ համար։ Եթե դուք միշտ հիշեք, որ ուժասպառ եք, ապա ձեր բարձրագույն եսը կապահովի, որ դուք միշտ ուժասպառ լինեք։
Եթե ձեր մտքում կային համոզմունքը, որ դուք դատապարտված եք մշտապես աշխատելու ինչ-որ մեկի ձեռքի տակ գրոշների դիմաց, ապա ձեր բարձրագույն եսը պահպանելու է այդ իրականությունը ձեզ համար։ Եվ հիշեք, որ տիեզերքը կատարում է մեր ցանկությունները այն զգացումների դիմաց, որոնք ստեղծում ենք մեր հոգում։ Հիշեք, որ դուք հրաշագործ եք և ամեն ինչ կախված է ձեր տրամադրությունից։ Դուք պատասխանատու եք ձեր ճակատագրի և ինքները ձեզ համար և օժտված եք այն ուժով, որ կարող եք փոխել ձեր կյանքը դեպի լավը։ Վերանայեք, թե ինչպես եք հորինում այսօր, քանի որ վաղը դա կարող է փոխել ձեր ապագան։